Բերութի ռաֆիկ հարիի անվան միջազգային ինքնավարանում մեկնարկեց հայաստանի վարչապետի աշտոնակատար Նիկոլ Փաշինյանի եւ նրա տիկնոջ Այցə Լիբանան։ Դիմավորման առարողությունից հետո Նիկոլ Փաշինյանի գլխավորած պատվիրակությունն ուղևորվեց Լիբանանի նախագահին ըստավայր, որտեղ կայացավ հանդիպում Լիբանանի նախագահ Միշել Աունի հետ։ Սա Փաշինյանի եւ Աունի արդեն երրորդ հանդիպումն է սեպտեմբերի Նյու Յորքյան եւ հոկտեմբերի Երևանյան հանդիպումներից հետո։ Պետք է այնպես անենք, որտեși երկու տնտեսական կապ Նիկոլ Փաշինյանը ներկայացնելով միջոցառումները Հայաստանում կոռուպցիայի դեմ պայքարի հարկային եւ մաքսային ընդհացակարքերի ողբացման նպաստավոր ներդրումային միջավայրի ձևավորման ուղությամբ։ Լիբանանի նախագահ ճնորավորել է Նիկոլ Փաշինյանին ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության 17-րդ գագաթնաժողովը Երևանում բարձր մակարդակով կազմակերպելու համար, բարձր գնահատել Լիբանանայի համագիդերը իր եկակառած երկրի կյանքում, շնորհակալություն հայտնել Լիբանանի հարավում ՄԱԿի UNIFIL խաղապահ առակելության հայաստանի մասնակցության համար։ Նիկոլ што նա պես ճանաչել է հայոց ցեղասպանությունը եւ դա կարեւոր է ոչ միայն պատմական հիշողության պահպանման, այլեւ նոր ցեղասպանությունների կանխարգելման համար։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հանդիպել է նաև Լիբանանի խորհրդանեի նախագահ Նաբի Բրիի հետ։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ բਾਰੇ կամ Լիբանանը ինչպես պատմության ոսպերգական ճայրին, այնպես էլ այսօր Հայաստանի կողքին է՝ իր նպաստը ելնելով ցեղասպանության հանցագործության դատապարտման։ Մեր եղբայր հայրը ներկայացված են Լիբանանի խորհրդանում ու կառավարությունում եւ իրենց կարևոր նպաստն են ում Լիբանանի առաջընթացին, ասել է Նաբի Բրին։ Նա նշել է, որ Հայաստանը կարող է Լիբանանի համար դառնալ պատուհան դե Հաջորդ հանդիպմանը Լիբանանի վարչապետ Սաադ Հարիրիի հետ Նիկոլ Փաշինյանը բարձր է գնահատել Հայ Լիբանանյան կապերում նրա ողորմ երջանկահայտ հատակ գրաֆիկ Հարիրի ներդրումը ով Հայաստանի մեծ բարեկամներ։ Զրուցակիցները կարևորել են տնտեսական գործակցության միջկառավարական համաժողովի ղորտուներության աշխուժացումը։ Հայաստանի վարչապետի աշտոնակատարը ներկայացրել է Հայաստանում գործարար միջավայրի բարելավման ներդրումների աջակցության պետական երիաշխիտի ապավման նպատակով ձեռնարկվող քայլերը եւ առաջարկել է կազմակերպել Լիբանանյան գործ Քննարկվել են նաև ցյուղատնտեսության, տրանսպորտի զբոսաշրջության եւ այլ ոլորտներում գործակցության օնլայն մանավերաբերող հարցեր։ Զրուցակիցները գոհնակություն են հայտել զբոսաշրջության ոլորտում համագործակցության ընթացքից, որի դրական տեմպին նպաստել է նաև երկու երկրների միջև ուղիղ օթային հաղորդակցությունը։ Նիկոլ Փաշինյանը ողջունել եւ կարեավորել է Լիբանանյան ընկերությունների հետ ակերկրվածությունը Հայաստանում ներդրումներ կատարելու եւ Հայաստանի միջոցով երրորդ շուկաներ մուտք գործելու հարցում։ Հանդիպման ավարտին Փաշինյանը Լ էսատ հարիին նույնպես էլֆիներ անելու սիրահար է շնորհակալ եմ ժերմընթոնելության համար գրել է վարչապետի պաշտոնակատարը ահարոն հայրապետյան էպիկենտրոն